Սիրելի քույրեր եւ եղբայրներ, այս գիրքը ծնվել է Սուրբ Հոգու ներշնչմամբ եւ իմ սրտի խոնարհ ցանկությամբ՝ փառաբանելու Հայր Աստծուն, Հիսուս Քրիստոսին եւ Սուրբ Հոգուն։ Իմ միակ նպատակն է, որ յուրաքանչյուր ունկնդիր զգա Սուրբ Հոգու ներկայությունը եւ Հիսուսի սերը իր կյանքում։ Թող այս գիրքը լինի ձեզ համար հոգեւոր ուղեցույց, խաղաղության եւ հույսի աղբյուր, ուխտի նշան եւ Սուրբ Հոգու լուսավորություն, ինչպես այն լուսավորում է իմ սիրտը։ Փառք ու պատիվ Աստծուն, այժմ եւ յաւիտեան։ Զոյա Ասլանյան կամ Զոյա Ղարիբյան։ Աստուածային քո Սուրբ Գրքում։ Տերն իմ բժիշկն է։ Տերն իմ բժիշկն է, եւ հիվանդությունը ինձ ոչինչ չի կարող անել։ Իմ հիվանդությունը Տիրոջն եմ բերում, եւ նա է իմ բժշկությունը իր ձեռքը վերցնում։ Իմ վերքերը ու ցավերը նրա խոսքն է բժշկում։ Երկնային ջրերով է լվանում իմ վերքերը, երկնային հացով է սնուցում իմ հյուծված մարմինը։ Նա կենդանացրեց ինձ հանուն իր անուան փառքի առաջնորդության, ուղեկցեց արդարության ճանապարհներով։ Եթե նույնիսկ անցնեմ հիվանդության ու մահուան ճանապարհների միջով, չեմ վախենա ես չարից, քանզի դու, Տեր, ինձ հետ ես, քանզի, Տեր, դու ես իմ բժիշկը։ Քո խոսքը, քո Որդին ու քո Սուրբ Հոգին ինձ կմխիթարեն ու կբժշկեն։ Ինձ բժշկեցիր ու գերեզմանից դուրս հանեցիր, թշնամուս աչքերի առջև, գլուխս Սուրբ Հոգուդ յուղով օծեցիր եւ քո բազում պարգեւները տվեցիր ինձ։ Մարմինս ու ձեռքերս վարժեցրեցիր հոգեւոր մարտի մեջ։ Ողորմությունը քո, Տեր, պիտի հետևի ինձ կյանքիս բոլոր օրերին երկար օրեր, եւ երկար կյանք պետք է ես ունենամ երկրի վրա։ Ամեն։ Միայն դու, Տեր, գիտես ամեն ինչ։ Վստահության աղոթք։ Չգիտեմ, չգիտեմ ոչինչ, թե այս փորձանքից ինչպես դուրս գամ։ Միայն, Տեր, դու գիտես ամեն ինչ, թե ինձ այս փորձանքից ինչպես հանես, Տեր։ Դու եղիր ինձ օգնական ինչպես միշտ, որպեսզի փառավորվի մեր Հայրը մեկընդմիշտ։ Ամեն։ Տերն է փրկիչը ու բժիշկը իմ մարմնի։ Աղոթք։ Հեռացիր դու, սատանա, հայր ստի ու չարիքի։ Տերն է փրկիչը ու բժիշկը իմ մարմնի։ Նա է բժշկում ու կանգնեցնում, այս տանջանքից ինձ ազատում։ Ամեն։ Պաշտպանողական աղոթք չարից։ Աստուած քեզ հետ, սիրելիս, քեզ պահապան ճամփա գնալիս։ Նրա ձեռքը քեզ հետ լինի, չարի ձեռքից քեզ ազատի։ Չարը երբեք քեզ չմոտենա, Տիրոջ ահից հեռու մնա, Տիրոջ վախը նրան սաստի, Տիրոջ հոգին քեզ պաշտպանի։ Ամեն։ Ազատագրման աղոթք սատանայական գայթակղություններից։ Հպարտություն, ոտքիս տակի ցեխն ես, նախանձ, ոտքիս տակի ցեխն ես, ատելություն, ոտքիս տակի ցեխն ես, չարություն, ոտքիս տակի ցեխն ես, ստախոսություն, ոտքիս տակի ցեխն ես, ագահություն, ոտքիս տակի ցեխն ես, փառասիրություն, ոտքիս տակի ցեխն ես, կախվածություն, ոտքիս տակի ցեխն ես, բամբասանք, ոտքիս տակի ցեխն ես, եթե այդպես չասեմ, ապա կելնեք, գլխիս կնստեք։ Հրաժարվել կախվածություններից։ Աղոթք։ Գնա ինձանից, հպարտություն, հեռու անցիր, էլ մի մոտեցիր։ Գնա ինձանից, ատելություն, հեռու անցիր, էլ մի մոտեցիր։ Գնա ինձանից, վախ, հեռու անցիր, էլ մի մոտեցիր։ Գնա ինձանից, չարություն, հեռու անցիր, էլ մի մոտեցիր, գնա ինձանից, ագահություն, հեռու անցիր, էլ մի մոտեցիր, գնա ինձանից, հիվանդություն, հեռու անցիր, էլ մի մոտեցիր, գնա ինձանից, նախանձություն, հեռու անցիր, էլ մի մոտեցիր, փառք ես, Տեր, բժշկությունների համար, բժշկություններով փառավորվես, բժշկություններով մեծարվես, բժշկություններով հրաշք գործես, բժշկություններով էլ մարդկանց սրտերում մեծ տեղ գտնես։ Ամեն։ Տեր, ինձ օգնիր։ Տեր, ինձ օգնիր քո խոսքով գնամ, որպեսզի սխալների առջև չկանգնեմ։ Տեր, ինձ օգնիր քո կամքով գնամ, որպեսզի հոգսերի մեջ չկորչեմ։ Տեր, ինձ օգնիր քո խոսքով գնամ, որպեսզի դժվարությունների մեջ չընկնեմ։ Տեր, ինձ օգնիր քո կամքով գնամ, որպեսզի հաջողություններ ունենամ։ Ամեն։ Ես սիրում եմ քեզ, իմ Տեր։ Ես սիրում եմ քեզ, իմ Տեր, քանի որ գալով այս աշխարհ, մեզանից վերցրիր մեր մեղքերը։ Ես սիրում եմ քեզ, իմ Տեր, դու գալով այս աշխարհ, փոխեցիր մեր սրտերը։ Ամեն։ Հիսուսը եկաւ։ Չէ՞ որ նա եկաւ, որ կորածին փնտրի։ Չէ՞ որ նա եկաւ, որ բռնուածին ազատի։ Չէ՞ որ նա եկաւ, որ հիւանդին բժշկի։ Չէ՞ որ նա եկաւ, որ մեռածին կենդանացնի։ Յիսուս, բոլոր տեսակի թուղթ ու գրերը, կախարդութիւնները, կռապաշտութիւնները, կապանքները ջնջիր ու քո սուրբ արիւնով մաքրեցիր, լուացիր իմ հին ու նոր մեղքերը եւ ինձ տուեցիր քո աստուածային օրհնութիւնը եւ սէրը։ Յիսուսը մեր վրայ եղած բոլոր անէծքները իր խօսքով ու արիւնով քանդեց ու իսպառ ջնջեց։ Ես անէծքից դուրս եմ եկել, որովհետեւ Յիսուսի հոգուց եմ ծնվել։ Ամեն։ Եւ չարից ինձ ազատեցիր։ Չարի ձեռքով ցած գլորուեցի, մութ անդունդի մէջ յայտնուեցի, եւ յանկարծ դու յայտնուեցիր ու ինձ մօտեցար, բարութեամբ ձեռքդ մեկնեցիր, ընկած փոսից դուրս հանեցիր, խորհուրդ տուեցիր, քաջալերեցիր, կեանքի ճշմարիտ ուղով առաջնորդեցիր։ Ցաւերն ու վէրքերը խորն էին, խօսքով ու սիրով եղար սպեղանի։ Իմաստութիւնդ ու գիտութիւնդ սրտումս ու մտքումս գրեցիր եւ այդ չարից ինձ ազատեցիր։ Ամեն։